Ես Գերագույն հաճույքով իմացա, որ ազգային ժողովրդավարական բևեռը նշում է փետրվարի 18-ը եւ նշում այսպիսի հանդիսավոր պայմաններում շնորհակալ ենք հրավերի համար։ Մենք այստեղ ենք, որպեսզի ողջունենք այս նախաձեռնությունը։ Կարծում եմ դեզից ամեն ոք խորապես կհասկանա մեր զգացումը։ Տասնամյակներ, փետրվարի 18-ը մենք նշել ենք հուսալով, որ սա մի օր կդառնա հայ ժողովրդի ազատության օրը, որովհետև իսկապես Երևանի ազատագրումը 1921 թվականի փետրվարի 18-ին դա նախ եւ առաջ կռիվ էր հանուն ազատության։ Մենք հայերս ավելի շատ սովոր ենք, որ պայքար ենք մղում ինքնապաշտպանության նպատակով, այդպես է եղել մինչև փետրվարի 18-ը, բայց այդ անգամ մենք պայքարում ենք ազատության համար, ոչ միայն բանտերում գտնվող մեր ազգային գործիչների ազատության, նրանց փրկության համար, այլ ընդհանրապես հայ ժողովրդի ազատության համար։ Այն օրերի իշխանությունները սխալ էին թույլ տվել, չնայած իրենց դրոշի վրա գրված էր «մահ կամ ազատություն», բայց զարմանալիորեն մոռացել էին իրենց դրոշի վրա գրված բառերը և երկիրը տվել էին բոլշևիկներին։ Ժողովուրդը այդպես նաև այսպիսի մի խորհուրդ կա. իշխանությունների թույլ տված սխալը ուղղել ժողովուրդը, բայց հետո այդ իշխանությունները ի վերջո չկարողացան ժողովրդի պահանջը իրականություն դարձնել։ Ուրեմն ես մի փոքր պատմական ակնարկ եմ ուզում անել։ Փետրվարի 18-ը անկախության համար պայքարող մարդկանց համար անցյալ տասնամյակներում դա եղել է ազգային միացյալ կուսակցությունը, մինչև որ դարձավ այն, ճակատագրի բերումով ինձ բախտ է վիճակվել 19 տարեկան հասակում դառնալ այդ կազմակերպության ղեկավարը, մեր ղեկավարներին կարանավորեցին և երիտասարդական կառույցը դարձավ գործը շարունակողը։ Եվ այն ժամանակ մեզ համար հստակ էր, որ մենք փետրվարի 18-ի ոգով ենք, մեր պայքարը այդ ոգով է առաջնորդվում։ Եվ երբ առաջին խումբը, ընդհատակում 64 հոգին շատ մեծ թիվ էր ընդ սովետի պայմաններում, 64 հոգուց ընտրվեցին 12-ը երթման համար, և մենք հենց փետրվարի 18-ը, 55 տարի առաջ, ես երբեմն զարմանում եմ, պետքան ես ապրել եմ, որ հիշում եմ, որ 55 տարի առաջ մենք կազմակերպել ենք երթման առաջություն ծիծեռնակապերտում։ Այդ երթումը պարտավորեցնում էր գործի մեջ ընկերված մարդկանց պայքարել անկախության համար, կհավանենք, չենք հավանի, կսիրենք, չենք սիրի, բայց ուզում եմ ասել, որ իսկապես այդ օրվա գործողության մասնակցող մարդիկ երթման առավոտյանը ինչ-որ դերակատարություն մեր ժողովրդի կյանքում ունեցան։ Ում անունները հետաքրքիր են, այսօր ես հրապարակում կհնչեցնեմ այդ անունները, բայց շատ ավելի կարևոր եմ համարում 1988 թվականի փետրվարի 18-ին նույն ոգով, մենք փետրվարի 18-ը պիտի նշեինք, ԱԻՄ-ականները առաջին կազմակերպությունն էին, այլընտրանքային, հակակոմունիստական, ժողովրդավարական, ու իսկապես բնականաբար ազգային, բայց մարդիկ իրար չէին ճանաչում, ու մենք հենց փետրվարի 18-ի դրսևորմամբ հասկացանք, որ անկախության համար պայքարողը չպետք է լինի ընդհատակում, թե կուս կիսը ընդհատակում, անկախությունը մեր սրբազան իրավունքն է, պիտի բարձ ճակատով հանդես գան։ Հավաքվեցինք Գառնեի տաճարի դիմասը, ինչու հենց Գառնեի, որպեսզի մենք ցույց տանք մեզ նախ և առաջ, որ մեր պայքարի կողմում ընդդարձ են մեր ազգային անցյալի դրական արժեքները և նաև նախաքրիստոնեական ժամանակի արժեքները, իսկ հատկապես Գառնեին էինք ընտրել, որովհետև գիտեք ապստամության օջախներից մեկը Գառնեին էր։ Գիտեք, ես այդպիսի բան չէի ծրագրել, այդ օրը խանդավառ տեսարան էր, պատկերացրեք, մոտավորապես այսքան մարդիկ հավաքվում են Գառնեում, տարբեր մեքենաներով ժամանել են, և այդտեղ մարդիկ իրար տեսնում են, ուրախացած գրկախառնվում, իրար ճանաչում են, ընկերներ են, բայց չգիտեն, որ մարդիկ այնում են։ Եվ ասում եմ, ինձ համար անակնկալ խոսելու ընթացքում ես ասեցի, գիտեք, գուցե այսօր սկսվում է մեր ժողովրդի պատմության մի նոր փուլը։ Դուք գիտեք, որ բնապահպանական շարժումը փետրվարի 18-ին այնտեղ ԱԻՄ-ականներն էին հիմնական դերակատարը, հետո մենք ամսի 20-ին ցույց էինք նախատեսել, իմացանք, որ Արցախում նույն ինքնորոշման սկզբունքով։ Ես իմ ջայլոց համաձայն եմ միանգամից տեղն է ասելու, որ ինքնորոշման սկզբունք, երբ դու ունես պետություն, ներպետական հարցերում ինքնորոշման հարցը չպետք է լինի առաջնորդող գաղափարը, բայց երբ չունես պետություն և ուզում ես առաջին քայլերը կատարել, հենց ինքնորոշման սկզբունքն է։ Իմացաք, որ Արցախում ինքնորոշման
գործողություն է լինելու եւ մեր փետրվարի 20-ի համար նախատեսված ցույցը այդ փետրվարի 18-ի ոգով սկսած տվեցինք Արցախյան ինքնորոշական շարժմանը։ Ես ուզում եմ տեղավորվել ժամանակացույցում եւ շատ կարճ կլինեմ, պարզապես պետք է նշեմ, որ ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն, որ այն ինչ մի քանի սերունդ փորձել է անել եւ արել է միայնակ, այսօր նաեւ այլ քաղաքական ուժ է դա համարում շատ կարևոր։ Ասեմ, որ մեր ճիքերի լուսապսակը պիտի լիներ մեր օրենսդրական նախաձեռնության ընդունումը, բայց Հայաստանում իշխանության եկես նույնիսկ իրենց ազգային համարող չակերտավոր ազգային կամ պահպանողական համարող ուժերը չուզեցին, որ մեր տոների և հիշատակի օրերում փետրվարի 18-ը ամրագրվի որպես հայ ժողովրդի ազատությունը, ազատասիրությունը խորհրդանշող ազատության տոն։ Ես կարծում եմ, որ մենք մեր միասնական ջանքերով կհասնենք դրան, որ այսօրը ոչ թե նշենք դահլիճում, ոչ թե նշենք նույնիսկ հրապարակներում, այլ բոլոր հայերը իրենց տներում ազատության համար բաժակը բարձրացնեն։ Շատ շնորհակալ եմ բարելավի համար, հաճախ բոլորին բարևիտ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։